Ես ուզում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել մեր երկրպագուներին, գալիք նոր տարին, սուրբ ծնունդը, որովհետեւ այս տարի մեզ շատ եք դուք օգնել, շատ էներգիա եք ծախսել, շատ նվիրված եք մեզի ու մենք ուզում ենք ձեզի շնորհակալություն հայտնել դրա համար, դուք էլ վերականգնեք ձեր էներգիան, ձեր ներվերը, ձեր լավ հանգստացեք, որովհետև դուք եք մեր հետ միասին մեծ գործ ունենք, շատ գործ ունենք անելու 2023 թիվը։ Ամենակարևորը լինենք միասին, հավատանք մեկս մյուսին և դժվար պահերին ավելի պինդ լինենք, ավելի ուժեղ լինենք, ավելի միասնական լինենք, որովհետև այդ դեպքում մենք կարող ենք հասնել մեր հաջողության, մեր նպատակին։ Շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին։